ազգային ժողովի մոտ հավաքված քաղաքացիները պահանջում են երկրում ռազմական դրությունը չեղարկել։ Պնդում են Փաշինյանը պետք է հեռանա, բայց քաղաքացիները վախենում են փողոց դուրս գալ, բերման չեն թարգվելու համար։ Իշխանությունը չբարանելով անգամ բանակին ներքաշել է ամ քաղաքական հարցերում, ամեն ինչ անում է հիմնավորելու ռազմական դրության շարունակում։ Հայ զինվորը էլի կանգնած է այնտեղ, որտեղ կանգնած է, բայց պայքարող զինվորին մեջքից հարվածեցին, ուղղակի մի քանի ժամվա ընթացքում ամեն ինչ ուրացվեց։ Իշխանության հրաժարականը պահանջողներին լրացնելու համար են երկրում տեղաշարժման ու հանրահավաքներ անելու սահմանափակումներ մտցրել։ Վստահ են խորհրդարանի ծառայողական մուտքի մոտ հավաքվածները։ Նրանք վերջապես հասկանան չունեն նախքին աջակցությունը ժողովրդի կողմից։ Այս ապաշնոր կառավարությունը չի կարողանալու հետագայում ղեկավարել, և մենք պետք է հասնենք ողջ կառավարության հրաժարականին, պետք է ձևավորվի ազգային իշխանություն, պետությունում տիրող այս քաոսը պետք է վերանա։ Ակցիայի մասնակիցներին ազգային ժողով մտնելիս իմ քայլական պատգամավոր Արմեն Խաչատրյանն է հանդիպում։ Ռազմական դրությունը վերացնելու մասին կարծիք պատգամավորը չունի։ Հիմա կգնանք, հետո կհասկանամ։ Գնալուց առաջ փոքրիկ միջադեպ է տեղի ունենում։ Ոչ մի միջադեպ չի լռեցնի իրենց, վարչապետի հրաժարականի պահանջը ուժի մեջ է։ Նաև այսպես են պայքարում։ Այսօրվանից այսպիսի գրառումներ են հայտնվել իմ քայլական պատգամավորների մեքենաների դիմապակիներին ու Երևանի փողոցներում։ Արմենի Հովսեփյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ,